Ուրախ եմ, սկսենք, խնդրեմ, պարոն Ավագյանյան։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ այսօր պարոն Ավինյանի ծննդյան 30-ամյակն է և օգտվելով առիթից պարոն Ավինյան, շնորհավորում ենք ձեր ծննդյան տարեդարձը։ Շատ շնորհակալ եմ։ Եվ հետևապես, ես ճիշտ ասած նույն բանն եմ ուզում ասել, ուզում եմ ձեզ շնորհավորել, մաղթել առողջություն և ասել, որ ձեզ հետ աշխատելը շատ հեշտ է և հաճելի, շնորհակալ եմ։